Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ոգնիշ պատմական էսպես էքսկուրս կլինի, խոսելու ենք բյուզանդական կայսրության փլուզման մասին թվերով, հիմա մարդիկ, ովքեր այսպես կփորձեն արագ մեղադրել, որ բյուզանդական կայսրությունը դա պատմական սխալ է, որ դա այդպես չի կոչվում, մենք հիմա դա այլ աշխարհագրությունն էլ կֆիքսենք, կհասկանանք, որ դա ամեն դեպքում արևելյան հռոմեական կայսրությունն էր, ինչի մասին է խոսքը։ Պատմական, քաղաքական ասպեկտները մենք բաց կթողնենք, մենք խոսենք հաշվարկելի բաների մասին, ըստ էության պատմաբաններին ու քաղաքագետներին թողնելով այդ հատվածը։ Դե բյուզանդական կայսրությունը ընդհանրապես այդ տերմինը մցվեց շրջանառության մեջ պատմագիտական հիմնականում իր փլուզումից 100 տարի հետո գերմանացի պատմաբանների կողմից և հետո նաև ֆրանսիացիները միացան, որովհետև գերմանացիները պրետենզիաներ ունեին, որ հռոմեական կայսրությունը իրանք են, որովհետև իրանք այդ ժամանակ դեռ գոյություն ուներ որպես ավելի շատ կոնֆեդերացիա, բայց այնուամենայնիվ Սուրբ հռոմեական կայսրություն, հա, իսկ ֆրանսիացիները պրետենզիա ունեին, որ կարոլինգների կայսրությունը էլի հռոմեական կայսրության ժառանգորդն է կամ ուղղակի հռոմեական կայսրության շարունակությունն է։ Նման պրետենզիաները շատերը ունեն, օրինակ Ռուսաստանը ասում է, որ Մոսկվան երրորդ հռոմն է, Ամերիկան է հռոմ։ Այս կայսրությունը, որպեսզի հասկանանք արևելյան հռոմեական կայսրությունը, պետք է հասկանանք, որ ինքը կառուցվել է քաղաքի շուրջ, ինքը առանց այդ քաղաքի գոյություն չէր կարող ունենալ, բայց եթե բացի այդ քաղաքից ոչ մի բան չկար, ինքը կարար գոյություն ունենալ, դա Կոնստանտինոպոլոսն է, հա, այդ մայրաքաղաքը ինքը շատ կարևոր վայրը, որպեսի ռեսուրսները կենտրոնացնի, բայց նաև ինքը դառնում է բեր երկրի համար։ Բյուզանդական կայսությունում, այսինքն նաև ավելան հռոմեական կայսությունում, քաղաքները շատ էին և ամենաշատ էին իհարկե Էգեյան ծովափին, ինչքան դեպի արևելք այդքան նվազում էին, իսկ ինչքան աճում էր քաղաքային բնակչությունը, այդքան շատ էր ճնշումը այդ գյուղացիական բնակչության վրա, որովհետև այդ ժամանակվա տնտեսությունը, եթե ուզում ենք հասկանանք, պետք է հասկանանք, որ ագրարային գերաբնակեցման խնդիր կար, և եթե մենք դիտարկում ենք, ասենք, որպես արորյա, դա չի զգացվում, բայց եթե մենք դիտարկենք, որ 100 տարի անցնում, 200 տարի անցնում, և հասարակության կառուցվածքը սկսում է փոխվել, որովհետև նրանց կշիրը աճում է, և նրանք դառնում են հասարակության համար բեր, որովհետև նրանք ուզում են էլի սպարեն ուրիշների պես, այսինքն էլի դե հա, իրանք չեն արտադրում, ու կարան արտադրեն ինչ-որ փիլիսոփայական արտադրանք, որ այսօրվա համար մեզ հա մշակութային, բայց տենտեսական, հա, իրական հատվածում ոչ մի բան, և ստացում է ինչ իրանք էլ են ուզում պալատներ, իրանք էլ են ուզում ամբողջ այդ շրայլությունը, և այդ դրա համար արդեն հնարավորություն չկար, որովհետև հիշենք, որ այդ ժամանակ ընդհանուր առմամբ բնակչությունը աղքատ էր, հա, այսօրվա ստանդարտներով աղքատ էին համարյա բոլորը, այսինքն այդ էլիտաների գերարտադրությունը ինքը իմ հաշվարկով, եթե սովորական իրավիճակում 100 տարվա ընթացքում, այսինքն 5 ժողովրդագրական սերունդ այն ժամանակվա, հա, էլիտաների գերարտադրությունը բերում է նրան, որ բնակչության մեջ արիստոկրատիայի տոկոսը կարող է աճել 1%-ից մինչև 1.6% 100 տարվա մեջ, ապա ժողովրդագրական ճգնաժամի պայմաններում կարող է 100 տարվա մեջ, նույն 100 տարվա մեջ էլիտաների թիվը աճի 1%-ից մինչև 4.1%, հա, այսինքն 2.5 անգամ ավելի արագ աճում, և 4%-ը արդեն շատ-շատ մեծ բեր է, և դրան համարյա ոչ մի երկիր չի կարող դիմանալ, և սկսվում է պարակտում էլիտաների միջև, և այդ պարակտումով պայմանավորված տարբեր դժբախտություններ։ Ես փորձեցի հաշվարկել այդ կայսության բնակչության թիվը, մենք ունենք մոտավոր հաշվարկներ տարբեր պատմական ժողովրդագրագետների, պատմաբան ժողովրդագրագետների տարբեր տարածաշրջանների, այդ թվում Փոքր Ասիայի, այդ թվում Եգիպտոսի և այլն, և ես մոտավորապես Մարտուսի տեսությունից ելնելով, այսինքն հաշվարկելով մոտավոր առավելագույն թիվը բնակչության, որը այդ տարածքը կարող է կերակրել, մի տարածաշրջանը, հետո դրեցի այդ ժամանակագրական սենց վեկտորի վրա տարբեր քաղաքական, տնտեսական և այն իրադարձությունները, որը մենք գիտենք,
Եվ ինչպես իրան կարող էին ազդել, եւ մոտավոր վերականգնեցի բյուզանդական կայսրության բնակչության դինամիկան, որը պարզվեց, որ իր ստեղծման ժամանակ, այսինքն 5-րդ դարում պայմանական, հա, ստեղծման ժամանակ 5-րդ դարում նրա բնակչությունը 15 միլիոներ, հետո արդեն ինքը սկսում է տարածքներ կորցնել եւ նաեւ այդ հիվանդություններ եւ կլիմայական փոփոխություն 6-րդ դարում է լա եղել նման դեպք, որը պայմանավորել է նաեւ բյուզանդական պարսկական պատերազմները եւ արդեն այդ դրանով պայմանավորված կորուստները եւ որը արդեն իր հերթին շատ հեշտացրեց արաբների կողմից տարածաշրջանի գրավումը։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։